Ախուրյան համայնքի Ոսկեհասկ բնակավայրում գլխավոր ճանապարհահատվածի ասֆալտապատման ենթակա 1200 մետրից 300 մետրը արդեն ասֆալտապատվել է։ 650 մետր երկարությամբ ջրահեռացման տաշտակներ են տեղադրվել, 200 մետր երկարությամբ էլ մայթերն են կառուցվել։ Այո, պատկերը կարող է շարունակվել ավելի լավ նոտայով, եթե համանքապետարանից արդեն դիմում ստացել ենք մեր կազմակերպությանը դատարեցնել ասֆալտապատումը։ Պատճառը սուբվենցիոն ծրագրի և դորոժնիկ ընկերության աշխատանքների ժամկետների մեկը մյուսին խոչընդոտելն է։ Սուբվենցիոն ծրագրի արկախ մնալու վերաբերյալ պատասխանատուներից յուրաքանչյուրը իր բացատրությունն ունի։ Հնարավոր է այս տարի, հնարավոր է չիրականացվի, կապված է միայն դորոժնիկի և վիրոլաջերի աշխատանքների հետ։ Բոլոր հատվածներում մենք շին աշխատանքները վերջացրել ենք Ոսկեհասկի մնումա ջրամատակարարում ապավենք։ Արգելքը հանդիսանում է վիոլաջրի կողմից, քանի որ վիոլաջրը անհանգստանալու որ նոր ճանապարհը կարող է վնասվել, քանի որ հին խողովակաշարը դեռ գործում է։ Վիոլաջրի ընկերությունը նշում է, որ ավարտել է աշխատանքները, մնում է դորոժնիկն ապահովի ջրամատակարարումը, այն միացնելով արդեն իսկ փոխված նոր խողովակին։ Մինչ վերջիններիս մեկնաբանմամբ աշխատանքներ են տարվում համատեղ լուծումներ գտնելու, համայնքում մեքենաների թվով առաջատարներից մեկը համարվող բնակավայրում երթևեկելը խնդիր է դարձել, պայմանավորված այլընտրանքային ճանապարհների առավել վատ թար լինելու հետ, անձրևի առաջիկայում նաև ձյան պայմաններում։ Ով է ում խոչընդոտում, արդյոք ժամկետների ձգձգումը բնակչի օգտին է աշխատում, ինչու ի սկզբանե չի ստացվել համակարգել աշխատանքը, պարզաբանում են։ Համայնքապետարանը մինչև սուբվենցիայի մեկնարկել է, մրցույթ հայտարարել է, չգիտեր, որ տվյալ բնակավայրում նման աշխատանքներ կան տարվելու։ Գիտեր, համայնքապետարանը գիտեր, որ այդ աշխատանքները տարվում է, քննարկվում է, իրանք հավաստիացնում էին, որ ժամանակին կվերջացնեն այդ աշխատանքները, բայց ստացվել է այնպես, որ այդ երկու ընկերությունների էլ եմ ասում, ես անձամբ ես եմ իրենց ղեկավարության հետ խոսել, խնդիրը կապված է միայն այդ երկու ընկերությունների աշխատանքների ավարտի հետ, ուրիշ խնդիր չկա։ Մենք չենք ուզում, որ բարձր ճնշման տակ ես նոր կառուցվող ճրագիծը հանձնեն կամ չհանձնեն, հետո ասֆալտապատենք, հետո խնդիր առաջանա այդ ասֆալտը նորից դարոժնիկ ընկերությունը կամ վիոլաջուրը կա նորից փորի։ Վարչական ղեկավարը անմիջապես կապնվեց ինձ հետ և ասեց, որ սուբվենցիայով ասֆալտապատման ծրագիր ունեն, այնտեղ Ոսկեհասկում դեռ շատ մեծ աշխատանք պետք է իրականացնեինք, մոբիլիզացիան իրականացրեցինք Ոսկեհասկում անմիջապես, 4-5 խմբով սկսեցինք աշխատել, չնայած շատ բարդությունների, Ոսկեհասկ գյուղը հայտնի է իր բարդություններով, տեղանքը, վթարված խողովակները, մարդկային հանգամանքը գյուղացիների կողմից, ամեն մարդու հետ յուրահատուկ ձևով պետք է շփվես, և վարչական ղեկավարի կարելի ասել շատ լավ աշխատանքի ու մեզ հետ անմիջական համագործակցության շնորհիվ մենք կարողացանք ավարտել Ոսկեհասկ գյուղը նշված ժամկետում, շինարական աշխատանքները իհարկե։ Որպեսզի մեկ շերտ ասֆալտը բնակավայրում տեսանելի արդյունավետ լինի, ասել է, թե ծառայի 15-20 տարի համայնքապետարանը կսպասի, որպեսզի առաջիկայում դորոժնիկ կամ վիոլաջուր ընկերությունների կողմից ասֆալտը չքանդվի։ Նշենք, որ դեռևս քանդվելու ռիսկի գոտում է մնում նաև այն 300 մետր ասֆալտապատված ճանապարհահատվածը, քանի որ դորոժնիկ ընկերությունը ծրագիրը հանձնելուց հետո ունի 1 տարի սպասարկման ժամկետ։ 1 տարվա ընթացքում ես չեմ կարող ասել ինչ տեղի կունենա և ինչեր կարող են իհայտ գալ։ Փորձարկումը արել ենք, փորձարկումը հաստատվել է մեր վերահսկող ընկերության կողմից, ըստ փորձարկման ոչ մի բան տեղի չի ունենա։ Եթե համոզված լինենք, որ չի քանդվելու, ուրեմն կշարնագենք, ու այսինքն համոզված ենք, կասկածներ կա, որ եթե ասֆալտապատումը վերջացնենք, մյուս տարվա կարող է խնդիրներ առաջանան։
Subvenția ծրագրի ընդհանուր արժեքը Ախուրյանի համայնքապետարանի ծրագրերի բաժնից փոխանցում են 270 միլիոն դրամ է։ Շինարար Դուստր Մոնիկա կազմակերպությունը նշում է 220 միլիոն դրամից ավելի։ Ծրագրի 55% համամասնությունն ունի համայնքը, 45%-ը կառավարության համամասնությունն է։ Համայնքը նախաձեռնում է այլընտրանկային ճանապարհների կամ գլխավոր ճանապարհի ժամանակավոր անցանելի դարձնելու աշխատանքներ, քանի որ առկա է հանրային տրանսպորտի գլխավոր ճանապարհով երթևեկելու, ինչպես նաև արտակարգ իրավիճակներում շտապօգնության կամ փրկարարական մեքենայի անցանելիության խնդիր։ Աստղիկ Խաչատրյան, Խանովանիսյան, Հայկ Գաբրելյան, այսօր։